Ինչ։ 25։ Ադեկվատ ենք պատասխանում հարցերին, քանի որ երեխաները լուրջ աշխատանք են անում, չենք բորբում, լսում ենք, լսում ենք երեխաներին։ Օրերն օրվա մեծ մասը տրամադրում հեռախոսով զբաղվելուն։ Ասա։ Так, մի րոպե, մեկ վայրկյան, մի րոպե, մի րոպե։ Շատ եք սպասելու, որ դուք լռեք։ Այդ լռության մեջ առանց ծպտի ուշադիր լսում եք ձեզ ասած հարցը։ Լուրջ։ Օրքերն օրվա մեծ մասը անցկացնում հեռախոսով։ Հեռախոսով չէ, հեռախոսի մեջ, հեռախոսի խաղերով զբաղվելով, թերթելով, TikTok-ի մեջ նստած, ազնվորեն ձեռ բարձրացրեք։ Մեծամասնությունը։ Լսում ենք հաջորդ հարցը։ Քանի հոգի են մասնակցում երաժշտական խմբակներին։ Ձեռք բարձրացրեք։ 1, 2, 3, 4, վերջ։ 4 հոգի։ Քանի հոգի են հաճախում սպորտային խմբակներին։ Ձեռք բարձրացրեք սպորտի գնացողները՝ Ալիկը, Արամը, պարն էլ ա հաշվում, հա, ինչի՞ ոչ։ 1, 2, 3, 4, 5, 6, 6 երեխա։ Նշեք ձեր ամենասիրելի երեք առարկան։ Ամենա հերթով, ամենասիրելի առարկան, Վիկտորիա, երեք հատ։ Ֆիզկուլտ, գրականություն, ռուսկի։ Ինչ գրոք։ Մի հոգով էլի նշեմ։ Ես ա մաթեն։ Մի րոպե, սա մի հատ ընդհանուր բան կասենք, էլի, ասա։ Ֆիզկուլտը առաջինը։ Չէ։ Դե լավ է։ Աիդա։ Մանի։ Ուրեմն միանշանակ ֆիզկուլտը և ռուսկին, և մի հատ մի բան հարցնեմ, մի հատ գրականություն առարկան սիրողները ձեռք բարձրացնեն։ Չէ, այդքան չկա։ Լավ էլ մի խաբեք։ Անգլերենը։ Մեկ էլ անգլերեն։ Անգլերեն։ Հետո։ Քանի հոգի են գնում դասապատրաստման։ Ինչու ենք Ա, չէ, դա ուրիշ այ գետնավորի է, չէ, չէ, չկա դասապատրաստման գնացող։ Վերջ։ Ինչ կուզեիք ունենալ, որ չունեք դպրոցում։ Ձեր ցանկությունը Հետո մա մկկում։ կուզենայիք ունենալ, որ չունեք դպրոցում, էն դա։ Մի րոպե, բացի բուֆետից, ես հասկացա, Նաիրա։ Չէ, մի րոպե։ Նաիրա, անձնական շկաֆ անձնական պահարան։ Բերեք անձնական պահարան։ Սա սա բոլորի ցանկությունն է։ Վերջ։ 5 րոպեանոց 10։ Ասա։ Որպեսզի դպրոցը լրիվությամբ ատրեմատիրվեց։ Չէ, ցանկություններ մի հատ նորմալ պատասխանես։ Մի քիչ շատ է։ Չէ, ձեզ համար երեխեք, անձնական օգտագործման ինչ-որ մի բան։